Մեր բաշրելի փրկին Տեր Հիսուսյանով գողջունեմ ցեզ, սիրելի եղբայրներ, քույրեր, եւ ուր որալ գտնվիք, թող Աստծո օրհնությունը հանգչի ձեր բոլորին վրա։ Տերը ցեզ առաջնորդ է եւ օրեօր ձեր մտքերը լուսավորե, որբեսի գարնանք Աստվածային ճշմարտությունները հասկանալ, անոնց գարչիլ ամուր բռնելա ճշմարտությունները, որբեսի առողջ հավատացյալները լալով Տերոջը բադիվ բերենք անորան բանը։ Այնպես որ այս նպատակով ամեն ուրբաթ Աստծո խոսքը գսերտենք առաջին Թեսաղոնիկեցոց 5-րդ գլուխին, ուրեմն 12-ին 13 համարները պիտի գարտամ եւ պիտի սկսենք մեր սերտողությունը այս համարին։ Նախորդ համարի մեջ տեսանք թե ինչ մեծ մխիթարություն է հավատացյալն համար, որ Տեր Հիսուսը ունի իր սրտի մեջ, թե հույսով գաբրի գսպասե այն օրվան, որ Տերոջը պիտի միանա հափշտակությամբ, իսկ եթե ննչե, հարության հույսով գննչե, որովհետև գիտե, որ օրը Տերոջի հետ պիտի միանա փառավորյալ մարմինով։ Այնպես որ ուրեմն 12-ին 13 համարները այսպես կսե։ Եվ ցեզի գաղաչեն եղբայրներ, որ ճանչնակ ցեր աշխատավորները ու վերագացուները Տերոջմով ու ցեզի խրատ դվողները եւ ցանոք մեծապես պատվեցեք սիրով իրենց կորձին համար իրարու հետ խաղաղություն ունեցեք։ Այս համարեն սկսյալ միջև 24-րդ համարը կարևոր բադվերներ կուտա առաքյալ հավատացյալներու միջև եղած վարմունքին առնչությամբ, ինչպես իրարու հետ պիտի վարվին։ Այս հատվածի մեջ վերագացուներուն հանդեպ ըլլալիք թիրքորոշումը կտեսնենք, Պողոս առաքյալ իր գրած նամակներու մեջ կշեշտե եկեղեցի շինության համար դրված բարգևներուն վրայով։ Ցայդուն է այն ճշմարտությունը, որ ժամանակավոր բարգևներ կան եւ մնայուն բարգևներ կան։ Այնքան հստակ է աշգեդը, որ մենք չենք շվարիր։ Մնայուն բարգևները եկեղեցի շինության համար են, զոր Սուրբ Հոգին ոմանց կուտա, ոչ բոլորին։ Մինչև այն ադեմ, որ եկեղեցին գկոյադևե այս աշխարհի վրա, անոր շինությանը համար դրված բարգևները պիտի շարունակվին։ Եվ այդ բարգևները կգարտանք Եփեսացոց 4-րդ գլուխի մեջ։ Գարտանք այդ տեղը Եփեսացիս 4, ուրեմն պիտի գարտամ 11-ին 13 համարները։ Առաքյալը գսե. եւ ինք մեկ քանին դվավ առաքյալներ ըլլալու, մեկ քանին մարգարեներ, մեկ քանին ավետարանիչներ, մեկ քանին հովիվներ ու վարդապետներ, սուրբերու գադարելության համար։ Գտեսնեք, այս բարգևները եկեղեցի շինության համար են, այնպես որ այստեղը երևելի բարգևներ չկան, ինչպես որ Պենտեկոստեի օրը, երբ Սուրբ Հոգին իջավ եւ առաքյալներ երբ ավետարանը գքարոզեին, երևելի ուրեմն բարգևներ գային, որբեսի խոսքը հաստատե։ Առաքյալները ավետարանը գքարոզեին եւ որբեսի լսողներ գիտնան թե այս ավետարանը աստվածային գնիքը գգրե, Աստված նշաններով, հրաշներով, ուրեմն այդ երևելի բարգևներով օժտածեր, որբեսի խոսքը հաստատե։ Ուրեմն ժամանակավոր բարգևներ էին անոնք, խոսքը հաստատելու համար։ Հիմա խոսքը հաստատված է, եկեղեցին հիմնված է, եկեղեցին շինության համար այստեղը բարգևները, որ գարտացինք, հստակ է, եկեղեցին շինության համար։ Ասկե պետք չէ եզրակացնել, թե Աստված կարող չէ այսպես հրաշալի քերբնական նշաններ եւ հրաշներ գադարե, քավլիցի։ Աստված ամեն բանի կարող է, բայց ան գարք ու կանոնի Աստված է, ամեն բան իր ծրագիրի մեջ գարք ու կանոնով գարկադրած է, ուրեմն խոսքը հաստատվելու համար այդ նշանները անհրաժեշտ են։ Հիմա խոսքը հաստատվեցավ եկեղեցի շինության համար
այս բարգևները անհրաժեշտ են։ Այն երկիրներում մեջ, ուր դակավին Աստծո խոսքը լայն ծավալի վրա չի քարոզվիր, հեթանոսությունը գիշխե, հոն Աստված հրաշալի գործեր գնե։ Փառք ուտանք, որ դերը սահմանափակված չէ, այնպես որ ան հստակ ամենակարող է եւ իր գործերը հիանալի են։ Ուրեմն այս ուղղությամբ առաջին Կորինթացիոց թուղթի մեջ լայն ծավալի վրա բացատրություններ կան, մանավանդ 12-ին 14 գլուխները բարգևներու մասին գխոսի, հոն առաքյալը հստակ կնե եկեղեցին շինության համար եղած բարգևները։ Թեսաղոնիկեցված եկեղեցի մեջ եւս հadouk բարգևներով օժտված մարդիկ կային, եւ Պողոս կպատվիրե, որ ճանչնան այդպեսիները, ճանչնան։ Հայերենը ճանչնակ գսե, աշխատավորները, ճանչնակ աշխատավորները։ Ունարեն բնակիրը գսե ճանչնակ հոգնողները, անոնք, որոնք չանք թափելով գոհոգնին, անոնք, որ հավատացյալներուն հոգևոր եւ բարոյական բարօրության համար գոհոգնին, ժամանակ կդրամատրեն։ Առաքյալը գսե այդպեսիները ճանցեք, ունարեն բնակիրը իդեն է գսե, որ կնշանակե հարգել ու քնահատել։ Ոչ միայն այս, այլ նաև գսե առաքյալը մեր գարտացած համարի մեջ մեծապես բադվեցեք եւ գսե դերոճմով ըսելով Պողոս հիշեցնել գուզե, որ անոնք դերոճը գողմե նշանակված են ցեզի ծառայելու։ Հինենիվեր միշտ գտնված են ինքնագոչ ու մարդագոչ բաշտոնյաներ եկեղեցին ծառայելու համար։ Այդպեսիներ իրենց բաշտոնը ընտրած են որպես արհեստ։ Աստված անոնք պիտի թադե, մենք թադավորիթերը չենք կատարել։ Սակայն դերոճը գողմե նշանակված եւ հadouk բարգևներով օժտված Աստուծո ծառաները, որոնք հավատացյալներուն հոգևոր վերելքին կնպաստեն, առաքյալը կպատվիրե ըսելով ճանցեք եւ մեծապես բադվեցեք։ Մեծապես բադվեցեք խոսքերուն հիման վրա։ Ոմանք սխալ եւ ծայրահեղ ըմբռնում ունեցած են եւ չափազանցորեն եւ շռայլությամբ ուրիշները բադվելու գործով սպաղած են։ Եվ այս սխալ ըմբռնումը քաղցկեղի նման դարածված է դժբախտաբար։ Մենք այսօր մարդաբաշներու ժամանակաշրջանի մեջ կգտնվենք։ Մարդիկ զիրար այնքան կբադվեն, կփարսացնեն, այսինքն այսալ չափազանցություն է։ Դերոճը ծառաները ըսկուշանալու են նման Աստուծո անհաջելի երևույթներն։ Եվ այս արարքը նաև իրենց համար լավ չէ, դերոճը ծառաներուն համար լավ չէ, որովհետև պիտի ներշնչվին հբարդությամբ եւ իրենց արժեքը պիտի տեսնեն այդպեսի բաներու մեջ, խոսքերու, բադվելու եւ այլն։ Այնպես որ Աստծո ծառաները իրենց արժեքը կտեսնեն իրենց փրկին Քրիստոսի մեջ, զորգանչած է առաքելությամբ։ Պողոս հիշյալ ծառաներուն գդարած կորձը գանվանե ցեզի խրատ դվողները։ Խրադողը դերոճ գողմե հadouk բարգև ունենալու է։ Հռոմայացված 13-րդ գլուխի մեջ 8-6 համարները գարտամ գսե ուստի մենք զանազան բարգևներ ունենալով այն շնորհքին համեմատ, որ մեզի դրված է, եթե մարգարեություն հավատքին չափով կործածենք, եթե սպասավորություն սպասավորության մեջ լանք, եթե ան որ գսորվեցնե սորվեցնելու յետևելա, եթե ան որ գհորթորե հորթորելու յետևե, ան որ գփաշխե բարձմդությամբ թողնե, ան որ վերագացու է չանքով, ան որ գողորմի հոժարությամբ։ Ուրեմն խրադողը դերոճը գողմե
հատուկ բարգև ունենալու է։ Հակառակ բարակային, եթե որևէ մեկը խրադե, փոխանակ շինելու մեծ հավանականություն կա քանթելու։ Եկեղեցի մեջ դժվարություն մգա, որ ամեն մարդ իր ուսը դոբրակ մշալգած մեջը լեցուն խրատներով հանելով մեկ հոսոն գպաշխեն։ Ասոնք խրատներ գպաշխեն։ Ասոնք գսիրեն ուրիշները խրադել։ Ինչպես որ եկեղեցիներու մեջ քաչալերողյաններ կան, ասոնք եկեղեցի գաճախեն, որպեսի քաչալերեն իրենց հովիվը կամ իրենց ներկայությունով ուրիշները գսեն ես քաչալերելու համար գերտամ իմ հովիվս դեսնեզիս եւ քաչալերեմ իմ ներկայությանս, ասոնք քաչալերողյաններ կգոչվին, ինչպես որ նաեւ թելաթրողյաններ ալգան, թելաթրություններ գնեն, եկեղեցի գաճախեն գնային գքնեն, գզնեն, որբեսի հետո թելաթրություններ ընեն։ Ճիշտ այդպես ալ խրադողյաններ կան, ասոնք խրադել շատ կսիրեն, ուրիշներուն կխրադեն։ Այնպես որ ասոնք շատ վնաս հասցուցած են եկեղեցիներուն։ Եվ ասոնք կսիրեն միշտ ուրիշները խրադել։ Շատեր բարդական գզգան ուրիշները խրադելու, ուստի պետք է հավատարիմ գտնվին իրենց բարդականության մեջ։ Մինչդեռ ամեն մարդու գործը չէ խրադելը։ Պետք է իմաստություն ունենա խրադողը եւ հատուկ շնորհք ունենա Աստծո կողմէ։ Սակայն ուրիշ դժվարություն մնալ գա եկեղեցի մեջ։ Եթե աստվածագոչ դերոճմով խրատ դվողներ գտնվին, խրադը ընդունողներ պիտի գտնվին, թե ոչ պիտի սրտողին ու հերանան եկեղեցիեն։ Այս ալ ուրիշ հարց մնե։ Առաքյալը քաչ գիտեր, որ հավատացյալներուն շինության համար աշխատիլը հեշտ բան չէ, թյուրին չէ։ Այս պատճառով ան թե ծառայողներուն համար չափանիշ կուտա եւ թե ծառայությունը ընդունողներուն համար չափանիշ կուտա։ Աստծո խոսքը հրաշալի է, հիանալի է։ Ամեն բան հավասարգշրված իր դեղը թրված է։ Մարդիկ են, որ ծայրահեղության գերտան եւ իրենց քեշ բնավորության քերին դարձած զլալով գուզեն Աստծո համար կորց մնել եւ փոխանակ շինելու գքանտեն։ Ուրեմն այդ չափանիշները, եթե դերը գամի, քալ ուրբաթ պիտի շարունակենք մեր սերդողությունը այդ ուղությամբ խոսելով։ Աստծո խաղաղությունը ձեր բոլորին հետ լա, աղոթեցեք, բոլորս աղոթենք, որ Աստված եկեղեցին շինության համար դաղանթավոր բարգևներով օժդե իր ծառաները եւ նաեւ եկեղեցին ալ խելոք նստի եւ մտիգնե անոնց թելաթրություններուն, անոնց խրատներուն, հորթորներուն եւ այսպեսով եկեղեցին խաղաղության մեջ պիտի լա, մենք ուրախ պիտի լանք, մարդիկ պիտի հրաբուրվին եւ անոնք ալ պիտի ուզեն մեզի միանալ։ Թող Աստված բոլորիս իմաստությունով օժդե, վերին իմաստությունով, որբեսի այս գեդի մեջ ալ հաջողինք իր փառքին համար։ Ամեն։